Բարև, այսօր ինչպես խոստացել էի, պատրաստելու ենք գազարով տորտ։ Էն ովա, ես ինչա քար վերցրել։ Ուզում ա խփի։ Ստոպ։ Բանկա չարծես, 25 դրամանոց բանկա։ Լավ, ոչինչ կասկո էի արել։ Սիրելիներս, քարկոցել պետք չի։ Հասկացա, մազերս բաց եմ թողել, բայց այն ինչ ես պատրաստելու եմ այստեղ, դուք ինչ եք կարծում եք, որ ես դա պիտի դնեմ վաճառքի։ Երբեք, ես սարսափելի, շատ լուրջ, շատ խիստ հետևում եմ մաքրությանը, եւ եթե պատրաստվում է ստուդիայի պայմաններում որևիցե մի տորտ, դա չի կարելի ուտել, որովհետեւ այստեղ կա փոշի, այստեղ քայլում են մարդիկ, մոտիկանում են, փրշտում են, հազում են վերջի վերջո։ Իսկ դուք գիտեք, որ ես արգելում եմ, որտեղ որ մենք պատրաստում ենք տորտ, այնտեղ խոսել այսպես, երբ որ տորտ են պատրաստում։ Չի կարելի հազալ, փրշտալ, չի կարելի խոսել, երբ որ քո առջևում կա տորտ։ Լուրջ եմ ասում։ Դե սկսենք, մազերս հավաքեն, որ շատ քարկոծը չլինի։ Իսկ ձեռնոցները ես հագնում եմ, որովհետև արդեն սովորել եմ, չեմ կարողանում դիպչել սանունդին, երբ որ ես չունեմ ձեռնոց։ Խնդրում եմ, բացատրեք, ես ինչ էր մեջը։ Հանուրի վրա էի դրել։ Ինչ ա նշանակում գազարագույն և նարնջագույն։ Ինչով է տարբերվում այս երկու գույնը իրարից։ Խնդրում եմ, եթե դուք գիտեք, գրեք, էլի ես այնքան եմ ուզում իմանալ։ Եթե ես հիմա այս գազարը մաքրեմ, կլինի այս նույն սրա գույնը։ Եթե ես ակտրեմ, մեջը կլինի գազարի գույնը։ Դե դեպքում ասեք, սա ինչ գույն է։ Ձեր խնդրանքով ես այսօր կպատրաստեմ գազարով տորտ, բայց մի փոքր կփոխեմ բաղադրատոմսը։ Եվ այսօր կլինի մի թեթև ուսուցողական։ Նաև կբացատրեմ, ինչ է անում սոդան խմորի մեջ, ինչ է անում փխրեցուցիչը խմորի մեջ, և արդյոք պետք է օգտագործել քացախ խմորեղենի մեջ, թե ոչ։ Սկսեցինք։ Գազարը մաքրում ենք։ Իմիջիայլոց ձևավորելու համար ես մի քիչ էլ կմաքրեմ, միացնեմ ջեռոցը, մի գեղեցիկ փոքրիկ բան կսարքեմ, ձևավորենք դրանով մեր տորթը։ Ես գազարները լվացել եմ, այդ քարերը դրեք տեղը։ Չկ կա, բայց տեղ էր։ Կիմա! Եվ բարակ հնարավորին չափ, եթե ուզում եք արեք սլայսերով, այսպես, առանց ձեց, առանց ոչ մի յուղելու, առանց թուղթ դնում ենք, և ինչ է պատրաստենք տորթը, սա թող մնա ջեռոցում, այսքանը բավական է։ Քերում ենք գազարը, տեսեք, ես կքերեմ խոշորով, մանրով պետք չի, մանրը շատ ավելի հեղուկ կլինի, գազարը խմորի մեջ կկորչի, քերում ենք, կամ դհոլ ենք նվագում։ Վերջ 300 գրամ էստեղ կա, կոճա պղպեղ, չկա այս բաղադրատոմսի մեջ, բայց հիմա ես կավելացնեմ, բայց տեսեք, կոճա պղպեղը ունի մազիկներ, որպեսի սա հանկարծ չընգնի լեզվի տակ և մարդուն թվա, թե վատ բան եմ ասում, մազկա մեջը, պետք է շատ մանր կտրատել, շատ մանր, որքան հնարավոր է բարակ, և սա պետք է այսպես մանրացնել։ Եթե դուք սիրում եք մի փոքր կծվություն, այդ դեպքում կարող եք մի փոքր խոշոր թողնել, արդեն խմորեղենը ուտելու ժամանակ ատամի տակ կընկնի ու հաճելի կլինի։ Եթե սիրում եք կոճապղպեղ, եթե չեք սիրում, կարող եք օգտագործել փոշի տարբերակը։ Եվ տարօրինակ մի բան, տապակում ենք շաքարավազով։ Ես օգտագործում եմ ընդհանուր բաղադրատոմսի շաքարից, ավել շաքար պետք չի, որ հանկարծ շատ քաղցր չլինի։ Այսինքն, եթե մեզ մոտ 220 գրամ շաքարավազ է, այդ 220 գրամից եմ օգտագործում, կարամելիզացված կոճապղպեղն եմ պատրաստում և գազարնել եմ թեթև տապակելու։ Տեսեք, կարմրեց կարամելիկները։ Եվ նույն գործողությունը անում եմ մի փոքր գազարի հետ։ Հանգիստ։ Հիմա գազարից հեղուկը անջատվեց, այս հեղուկը մեզ նույնպես պետք է, հեղուկի հետ միասին կլցնենք այստեղ և ամբողջը կխառնենք։ Սա ես պարզապես անում եմ, որպիսի մի փոքր այլ համ ստանամ։ Գազարով տորթը 18-րդ դարի նոր ստեղծվեց, 18-րդ դարում, և մինչև հասավ մեզ, բնականաբար ինչ-որ էվոլյուցիա անցավ և փոխվեց։ Հիմա ես փորձում եմ ընգնել 22-րդ դար,
ավելի շատ փոխել։ Իսկ եթե կարող են հնարել ավելի հետաքրքիր բան, ավելի լավ։ Գրեք, ինչ կարող եք առաջարկել, այլ ինչ, ինչպես հետաքրքրացնել, փոխել գազարով տորտի համը։ Լավ եմ անում։ Տորտը մերն է։ Տորտը խանութ չի գնալու։ Պատրաստ է։ Եվ հիմա տաքացնում ենք, ընկույզը լցնում ենք այստեղ։ Այսքան ընկույզը 50 գրամ է։ Եվ սպասում ենք մինչև կարմրի։ Լավ, հիմա որ մի փոքր կոնդիցիոների ձենը սենց թեթև գար, ինչ պետք է լիներ։ Փոքր ձեն սենց։ Ինչ կլինի, միացնենք, շոկա, ես էլ կանգնած եմ այս պլիտայի մոտ։ Մեկը սա էլ է դզում հիմա։ Մեռա ես։ Արի դու ստեղ կանգնի։ Արի կանգնի, կանգնի։ Տեսնեմ լավ է այս շոկին։ Իսկ իմ գազարները արդեն ծաղիկներ են դառնում, երբ որ արդեն մի փոքր, տեսնում եք, արդեն սև գետիկները առաջանում են, այսպես եք անում, ջրի մեջ ձեռքը։ Եվ մի քիչ ջուր, որպեսի աղը կպնի մեր ընկույզին։ Տեսեք, ես խոշորաղ օգտագործեցի, խոշորաղով ավելի հետաքրքիր կստացվի։ Հիմա սպասենք մինչև չորանա, վերթացե մի փոքր, եւ այդ ընթացքում չամիչը, այստեղ ինձ մոտ շատ բակ ջուր է, մի փոքր սպասում ենք։ Եթե ձեր չամիչը ավելի չոր է, մի քիչ երկար թողեք։ Իմ չամիչը մի քիչ ավելի փափուկ է, ավելի միսիկոտ է, դրա համար ես ավելի քիչ կթողնեմ ջրի մեջ։ Մի փոքր, երբ որ զգում եք, որ հիմա արդեն պատրաստ պիտի լինի, հանեք, մի թողեք, որովհետեւ պրոցեսը դեռ գնում է, դեռ բովման պրոցեսի մեջ է, չնայած մենք արդեն կրակի վրա չենք։ Պետք է անպայման մաղով, բայց իմ նման ձեռքով չանեք, անցկացնել, որովհետեւ վրայի կեղևը չորանում է, եւ նաեւ մնացորդ աղը պիտի ազատենք եւ մանրեցնենք այս ընթացքում։ Ոկուս ենք անում։ Մանրեցնում ենք ընկույզը, նորմալ միջին։ Մի փոքր իջացնեմ, որ շատ գույնը չփոխվի։ Այս պահին մի փոքր ձեթ։ Այսպես։ Եվ մանրեցնում ենք չամիչը։ Էլի ոչ շատ մանր։ Արամ կարաս թաքուն կոնդիցիոները միացնես։ Միացրու, որտեղ մեռա շոկա։ Եվ ավելացնում ենք գազարին։ Եվ թողնում ենք հանգիստ։ Վերցնում ենք ձեթը, շաքարավազը։ Բաղադրատոմսի մեջ գրված է 140 գրամ ձեթ, բայց քանի որ ես չեմ գտել դեռ այն ձեթը, որը չունի ոչ մի հոտ, ոչ մի համ, ես կիսել եմ, մի փոքր կեսը արել եմ, 70 գրամ կարակ, 70 գրամ ձեթ։ Եթե դուք ունեք, կթել եք այն ձեթը, որը որ իսկապես առանց հոտ է, առանց համ է, խնդրում եմ գրեք, իսկ ինչու ձեթ, սա ոչ թե էկոնոմիա է, այդ ձեթը պետք է խոնավության համար։ Խմորի մեջ եթե կա ձեթ, խմորը ավելի փափուկ է, ավելի համեղ է, եթե համ չունի։ Եվ այսպես ձեթը, շաքարավազը, կարակը հարում ենք։ Եվ այստեղ ավելացնում ենք ձուն։ Եվս մի բան ունեմ կարևոր ասելու։ Սիլիկոնե գտալները ինչպես ընտրել խանութում, որը գնել, որը չգնել։ Դու սուսամնա մի րոպե։ Իմ կարծիքն է սա, դուք գուցե ունեք ձեր կարծիքը, բայց այն սիլիկոնե գտալները, որը որ առանձնանում է, սա մի գնեք, ես ամեն դեպքում ես խորհուրդ չեմ տալիս, ինչու, որովհետև այստեղ կուտակվում է սնունդ, որքան է լվանակ, միևնույն է, այստեղ կուտակվում է խոնավություն, սնունդ, եւ բնականաբար արդեն շատ տհաճ այստեղ միկրոֆլորա է առաջանում, որ հետագայում վնասում է ձեր սնունդը, որից հետո ստամոքսը եւ աղիները։ Աշխատեք այսպիսի գտալներ չօգտագործել, այ մի կտորից։ Տեսնում եք, սա հնարավոր է շատ հեշտ ստերիլիզացնել, դնել հատուկ հեղուկների մեջ եւ օգտագործել։ Իսկ սա որքան էլ դնեք հատուկ հեղուկների մեջ, միևնույն է, այստեղ իչքան էլ ուզում եք դանակով մտեք, չոպիկներով մտեք, մաքրեք, միևնույն է, այստեղ կուտակվում է սնունդ, չորանում է, նաեւ խոնավություն, բորբոսնում է, կորս չունեք։ Շարունակեցինք։ Տեսեք,
ինչ է փտրեցուցիչը։ Իր մեջ պարունակում է սոդա, կրախմալ, օսլայ, այսինքն լիմոնի աղ։ Երբ է պետք օգտագործել սոդա, երբ է պետք օգտագործել փտրեցուցիչ։ Այսինքն ավելի լավ է։ Երբ խմորի մեջ կա որևէ թթու հիմք, այսինքն մածուն, թթվասեր եւ այլն, կեֆիր, լիմոն, օգտագործում ենք սոդա։ Սոդան չենք օգտագործում, երբ որ մեր խմորի մեջ չկա որևիցե թթու։ Օգտագործում ենք փխրեցուցիչ։ 125 գրամ ալյուրին օգտագործում ենք 1 թեյի գդալ փխրեցուցիչ։ 250 գրամ ալյուրին ես ավելացնում եմ 2 թեյի գդալ փխրեցուցիչ։ Երբ որ հանդիպում եք բաղադրատոմսեր, որտեղ կա եւ սոդա, եւ փխրեցուցիչ, ինչի անում սոդան ու փխրեցուցիչը խմորի մեջ։ Սոդան գրում են այն ժամանակ, երբ որ ինչ-որ թթվային մասա կա։ Թթվային է նաև մեղրը, թթվային է նաև չզարմանաք շոկոլադը եւ կակաոն։ Երբ որ կա կակաո, շոկոլադ կամ մեղր, այդ ժամանակ սոդան աշխատում է։ Հիմա տեսեք, եթե ես վերցնեմ սոդա եւ կացախ։ Հիմա ներկա պահին սոդան աշխատեց։ Մի քանի վայրկյան հետո հանգստացավ։ Այսինքն սա խմորի մեջ այլևս ոչ մի գործողություն չի անելու։ Ինչ է տեղի ունենում, երբ որ մենք ավելացնում ենք փխրեցուցիչը։ Ճիշտ խառնելու, ճիշտ հարելու դեպքում խմորը, երբ որ մենք օդ ենք խառնում խմորի հետ, այդ փուչիկները, պղպջակները, սոդան կամ փխրեցուցիչը սկսում են այստեղ ասխաթթու գազեր առաջացնել եւ օդը ավելի բարձրացնում են։ Երբ որ մենք հանում ենք տաք ջեռոցից, պատկերացրեք փուչիկը, հա, փչեցինք, թողեցինք։ Երբ որ մենք ջեռոցից հանեցինք, սարճեց, թողեց, բայց փուչիկը լայնացած է, չէ՞, լայնացած, այսինքն ինչ որ այն գործողությունը, որ արդեն արել է, ինչ որ չափով մնում է։ Ժամանակին, երբ որ փխրեցուցիչ չի եղել, մեր տատիկները արել են սոդա եւ կացախ։ Ընդհանրապես պետք չի անել կացախ խմորեղենի մեջ։ Մածունը, թթուն կամ թթվասերը արդեն իր գործը անում է։ Երբ որ մենք շատ ենք ավելացնում սոդա կամ փխրեցուցիչը, քանակից ավել ենք օգտագործում, այդ գործողությունը, երբ որ ածխաթթու գազերը առաջանում են, այլ ավելի ուժեղ են առաջանում, եւ երբ որ ավելի ուժեղ են առաջանում, շատ արագ պայթում են այդ պղպջակները խմորի մեջ, պայթում են եւ խմորը դառնում է ավելի չոր, ավելի պինդ, ավելի տհաճ։ Հիշեք, յուրաքանչյուր 125 գրամ ալյուրին մենք ավելացնում ենք 1 լավ թեյի գդալ փխրեցուցիչ, իսկ եթե ունենք մածուն, թթվասեր, կեֆիր եւ այլն թթու ինչ որ մի զանգված, ավելացնում ենք 1/4 թեյի գդալ սոդա։ Այսինքն գդալը բաժանում ենք 4 մասի եւ օգտագործում ենք մի փոքրիկ փորիկով, հա, այսինքն պիտի լինի 1 գրամ փխրեցուցիչը, 5 գրամ 125 գրամին սոդան, 1 գրամ։ Երբ որ մենք փխրեցուցիչը ավելացնում ենք ալյուրի մեջ, պետք է ամբողջ փխրեցուցիչը տարածենք, որպեսզի չկուտակվի ինչ որ միտեղ։ Այսօր ես մի փոքր ուսուցչուհի եմ։ Այստեղ ավելացնում ենք վանիլ, դարչին եւ մեխակ։ Մի փոքր մեխակ։ Դարչինը ես անում եմ 1 թեյի գդալ, մեխակը անում եմ 1/2 թեյի գդալ։ Դուք ձեր ճաշակով, տեսեք, եթե դուք դարչին չեք սիրում, մի օգտագործեք, այստեղ մենք արդեն ունենք կոճապղպեղ, բավականին սուր համ ունենք։ Եթե սիրում եք սուր համերը, այդ դեպքում կարող եք նաեւ այստեղ ավելացնել հիլ կամ ինչ ուզում եք։ Տեսեք, վերջ։ Այսինքն խմորի մեջ ինքը ասես ինչ որ անիմաստ մի հատ հեղուկ է մնում, հասկանում եք, ոչ մի գործողություն այլևս չի անում։ Եվ այսպես շարունակում ենք խառել ալյուրը, խառնում ենք, որպեսզի մեջը օդ մտնի։ Ընդհանրապես թխվածքի հետ, խմորի հետ, բացի կրեմերից, կարևոր է շարժումը, ինչի բիսկվիտը մեկի մոտ ստացվում է, մեկի մոտ չի ստացվում, բայց նույն են անում։ Դա նշանակում է, որ պարզապես սխալեք խառնում։ Հնարավոր է նաև բաղադրատոմսի խախտումներ։ Ես մեծ սիրով կարող եմ հրավիրել այն մարդկանց, ովքեր բիսկվիտը պատրաստում են եւ իրենց մոտ չի ստացվում, ամեն ինչ անում են, չի ստացվում, կարող եմ հրավիրել ինձ մոտ ստուդիա։ Զանգահարեք 281212 կամ 0999334080։ Թողեք ձեր հեռախոսի համարը, ասեք, որ ես զանգել եմ բիսկվիտի համար, ուզում եմ ներկա լինել ձեր ստուդիայում։ Ես կկապնվեմ ձեզ հետ, երևի մի 3 կամ 4 հոգու հետ, եւ կհասկանամ ինչն է խնդիրը, ինչի ձեզ մոտ չի ստացվում, կօգնեմ, որպեսզի հետագայում ձեզ մոտ ստացվի։ Բայց պիտի խնդրեմ, որ դուք ձեր ամաններով գաք, ինչի մեջ եք թխում, որտեղ դա էլ է շատ կարևոր։ Այսինքն ձեր ամանը պիտի ձեր հետ բերեք։ Այսքանը, խնդրեմ, զանգարեք, ես ձեզ հետ կզանգեմ, կպայմանավորվենք, անպայման այստեղ կհանդիպենք, կհասկանանք խնդիրը։ Իմ խմորը արդեն մեռավ, որտեղ էսյան 10 անգամ անջատեցի։
Aha եւ ծաղիկները։ Սա դողմնա ձևավորման համար։ Անջատում ենք, այստեղ ավելացնում ենք գազարը, ճիրը, ամեն ինչը ինչ պատրաստել ենք եւ ալուրը, որպեսզի նորից օթով հագեցնենք, կողքերից կընկնի, բայց մի մասը գոնե ես օթով կհագեցնեմ։ Կողքերից նայեք, մի քիչ թափվում է, չմի վախեցեք։ Բայց եթե ձեր մաղը ավելի մեծ է, ավելի լավ։ Եվ ձերքի կարևոր շարժում։ Միշտ աշխատեք խմորը խառնելուց, նաև բիսկվիտներն ենք, չէ՞, մենք էստես խառնում, ներքևից վերև շարժումը, որպեսզի էլի մենք օթով հագեցնենք։ Այս պղպջակները, որոնք որ հիմա առաջանում են խմորի մեջ, այստեղ փխրեցուցիչը արդեն պիտի իր գործը անի։ Ինձ մոտ այստեղ ֆորման 20 սանտիմետր է, 220 սանտիմետրանոց ֆորմա, բաժանելու եմ երկու մասի, ցանկալի է ղազարով տորտը տորտերի պես, բիսկվիտի պես չկտրել մեջտեղից։ Ամ կարող եք բաժանել ավելի ցածր 3 մասի։ Պարզապես ես այդտեղ փորձում եմ մի քիչ խնայել ձեր ժամանակը։ Մարդիկ կլինեն, որ երկու ֆորմա չեն ունենա, այդ դեպքում խնդիր չի, թողեք, մեկը թողեք, թխեք, հանեք, շարունակեք երկրորդը։ Խմորը չի փչանա, սпасելով բաժանում ենք երկու հավասար մասերի։ Հարթեցնում ենք մի փոքր փորիկը, բիսկվիտի փորիկը։ Այստեղից մի փոքր կբարձրանա, դրա համար ես մի քիչ տանում եմ կողքեր եւ թխում ենք 165 կամ 170 աստիճան տաքություն վերև ներքև։ Միացնում ենք մոտավորապես 25 րոպեից սկսենք ստուգել։ Մոտավորապես 30-35 րոպե պիտի թխվի, բայց ես չգիտեմ ձեր ջեռոցի ուժը։ 25 րոպեից սկսեք արդեն չոպիկով ստուգել։ Եվ այսպես խմորը պատրաստ է։ Կողքերը ազատում ենք, ոնց որ ինչպես միշտ։ Տեսնում եք տաքությանը ոնց եմ դիմանում։ Եվ սպասում ենք սառչի։ Եվ շատ հետաքրքիր կրեմ։ Գազարով տորթը սովորաբար պատրաստում ենք, ոնց ասեն ինչ այս աղջիկ ուզում այդ cream cheese-ից։ Այո, cream cheese-ով, կրեմով են պատրաստում, որը որ ունենք արդեն բաղադրությունը, նույն բաղադրությունն եք վերցնում, եթե ուզում եք cream cheese-ով, բայց ես այս անգամ ուզում եմ ձեզ հետաքրքիր կրեմ առաջարկել, որը որ շատ կսազի գազարով տորթին։ Վերցնում ենք։ Չէ, վերցնում ենք։ Կաթը։ Չէ, ճիշտ է իանու, խտացրած կաթն է։ Կաթը խտացրած կաթը։ Եվ սպիտակաձավարը միացնում ենք, տակացնում ենք խտացրած կաթը եւ ընդհանրապես խմորեղեն պատրաստելիս միշտ բոլոր մթերքները հանեք, որպեսզի ամեն ինչ լինի նույն ջերմաստիճանի տակ։ Ձուն պիտի լինի տան ջերմաստիճան, կարաքը պիտի լինի տան ջերմաստիճան եւ խտացրած կաթը խառնում եմ կաթի հետ, որպեսզի դառնա միասեր մի կաթ։ Հանգիստ։ Առանց տապելու խառնում ենք ավելիկով, ավելիկ, իսկ ինչու ոչ, չէ՞ որ հայերեն տարբերակը չկա, բենչիկ, ավելիկ, ավելիկով խառնում ենք, չէ, սա միքսեր չի, սա հարիչ չի, ժողովուրդ, եթե հարիչ լիներ, ուրեմն պիտի լիներ երկու ոտքով ու նման սրան, ու պիտի միանար հոսանքին, հարիչ իրան չենք կոչում, խանութներ, խնդրում եմ գրեք, ավելիկ, 2000 դրամ, աշխատեք մի քիչ մանչելի, 1000, եթե կարող եք 500 դրամ գրեք։ Մի փոքր եռած, էլի ես մաղը կորցրեցի։ Այստեղ մեզ մոտ կաթը եռում է։ Մի փոքր խորը ավելի աման վերցեք, որովհետև սպիտակաձավարը, երբ որ սկսեմ ավելացնել, բարձրանալու է։ Եվ այստեղ ավելացնում ենք սպիտակաձավարը, տեսեք ոնց է բարձրանում։ Անպայման բարձր կվերցնեք տապակը կամ ինչ անունը։ Այս կրեմը, երբ որ պատրաստեցի մի քանի օր առաջ, ես սիրում եմ փորձեմ այսպիսի մի բան անել, այսպիսի մի բան։ Երբ որ սա պատրաստեցի, անկեղծ եմ ասում, ուղիղ կեսը ես կերել եմ։ Կարելի է մի փոքր իջեցնել, մի քիչ աղ այստեղ, ձեր ճաշակով։ Խառնում ենք այնքան, մինչև հիմա նայեք, մաքուր է, չէ՞, դեր ավելիկը։ Երբ որ սկսում է պնդանալ, արդեն հաճախ նայեք ավելիկին, ես կասեմ ինչ է պետք անել։ Խմորը արդեն սառչել է, հեռացնում ենք թուղթը։ Եվ անպայման պիտի ժպտանք, թե չէ չի ստացվի։ Կամ կարող է ստացվի համով չլինի։ Տեսնում եք, այստեղ չկա ձու, այստեղ չկա շաքարավազ, շաքարավազը դե խտացրած կաթը քաղցրել դրա համար չկա, այստեղ չկա ալուր, այստեղ պարզապես պիտի պնդացնի սպիտակաձավարը։ Չէ, մենք մաննի կաշա չենք եփում խտացրած կաթով, սա դեռ ունի շարունակություն։ Լսում եմ էլի ինչ եք ասում։
Ես մազերս հատուկ եմ սենց լցրել աչկերիս մեջ, դեղ մեկը գրել է, մազերը ձեր աչկերի մեջ, էլ չեմ խոսում պոչի մասին, իմ պոչն է, իմ ազնա, այսօր այսպես եմ ուզում լինել, իչքան տենց բաներ գրեք, այդքան հակառակ եմ անել, ու ճիշտ եմ ասում, բայց այնքան եմ ես ծիծաղում, տենց մեկնաբանությունների վրա, իսկապես ինձ վրա հավատացեք, տենց վատ բաները չի ազնում, որովհետև ունեմ այնքան դրական ու լավ մարդիկ, ովքեր որ գրում են լավ բաներ, դրեք ձեր բուտիկները, զանգակները, գրանցվեք մեր էջին, լավա հիշեցի, մի փոքր բարձրացնեմ, որ ավելի արագ լինի, այսինքն ընթացքում դուք կհասկանաք կրակը երբ բարձրացնեք, երբ իջեցնեք, եթե անընդհատ խառնում եք, կարող եք մի փոքր ու բարձրացնել, եթե մի պահ հեռանում եք, իջացրեք, գիտեք, տեսեք, դեռ կաթում է, չէ, բնդանում է, բայց դեռ կաթում է, անջատում ենք այն պահին, եւ որ վերջին կաթիլը այսպես մնում է, չէ, կաթած նշանակում է մի փոքր էլ կեփենք, մի փոքր ավելի մեծ պիտի լինի կաթիլը, մնաց, պատրաստ է, եվ անմիջապես տեղափոխում ենք մեկ այլ ամանի մեջ, եվ ծածկում թաղանթով, անպայման պիտի կպչի կրեմին, այնպես որ օդ չլինի, ինչի օդ չլինի, որ այնտեղ որտեղ կա օդ, այդտեղ հավաքվում է խոնավություն, եւ այդտեղից սկսում է կաթիլներ հոսել, եւ սպասում ենք սառչի, եւ այսպես սառչեց տանջեր մաստիճան, կարակ, իմիջայելուց կարակ, կարակը ինչպես ընտրել, գիտեք երևի մենք մի օր միասին կգնանք սուպերմարկետ եւ բոլոր կարակները կստուգենք, եւ ես ձեզ կասեմ ինչպես ընտրել ճիշտ լավ կարակ, լավ հարում ենք, եւ կարակը պիտի լինի սպիտակ, դեղին չպիտի լինի, սա մեկ, մնացածը հետո, հաջորդ դասին, հարում ենք, այստեղ ավելացնում ենք վանիլ, վանիլը ես մի փոքր շատ եմ անում, ինչի, որովհետև արդեն մի անգամ ասել եմ, խառնած է շաքարի փոշիի հետ, իսկ եթե տուփով եք անում, շատ քիչ, շատ զգուշ, եւ այստեղ ավելացնում ենք կամաց-կամաց արդեն սառը, տեսեք ոնց պնդացավ սպիտակազավարը, ես փորձությունների եմ ենթարկել այս կրեմը, եթե ուզում եք պարզապես համը ձեզ դուր գա եւ ուզենաք որպես բաժակների մեջ մրգերով մատուցել ձեր հյուրերին առանց տորթի, կարող եք բլենդերով հարել, բլենդերով հարելուց մի փոքր ավելի թույլիկ է ստացվում կրեմը, բայց աննկարագրելի համեղ, կարող եք նաեւ որպես աղանդեր պատրաստել, նաև այս կրեմը ես թխել եմ, պատկերացնում եք թխել եմ, բայց առանց ալուր, ուրեմն ուղիղ կեսը, նույն հենց այս մաղադրության կեսը վերցրեցի, ավելացրեցի մեկ ձու, խառնեցի, լցրեցի կեքսի ամանների մեջ եւ դրեցի ջեռոցը, եւ այսպես պատրաստ է, սա կլասիկ գազարով տորթի կրեմը չէ, կլասիկ կրեմը սովորաբար անում են cream cheese-ով, եւ տեսեք այս վրայի շերտը մի փոքր ես կհանեմ, տեսեք ինչ գեղեցիկ է, թրջելը եւս պետք չի, որովհետեւ տորթը բավականին խոնավ է, ընդհանրապես նմանատիպ տորթերը, որ ձեթի վրա է պատրաստված, չեն թրջում, եթե ցանկանում եք հագեցնել ձեր տորթը, կարող եք այստեղ տարբեր չրեր լցնել կտրտած, ամիչը ավելի շատ անել, ընկույս կարող եք կտրատել լցնել, բավականին հետաքրքիր տորթ է ստացվելու, եւ հակառակը, տեսնում եք պտտեցի հակառակը, պատրաստ է, այստեղ ես կընտրեմ ամենագեղեցիկ գազարից ծաղիկները, իհարկե կուզենայի այստեղ նանայով տերևներ էլ, բայց պետք է գորա մանիկ, մանիկը չկա, ես ունեմ ելակ, եւ այսպես սիրուն է, բայց լավն է, բարի ախորժակ։